atceros, ոչ միայն այստեղ եմ գտնվում, այլ ոգերով այստեղ չեն գտնվում, նրանց հետ հնարավորություն տալ, որպեսզի Աստուծո ոսկին չփակեն, չնայած մենք բոլորս լավ գիտենք, որ ամբողջ համակարգը, ինտերնետը գտնվում է համացանցում, գտնվում է լիքներ քարոզներով, բայց մեր եկեղեցին մնում է մեր եկեղեցի, մեր եկեղեցի քարոզները պետք է լսվի, և այս դժվարության ժամանակ, երբ որ աշխարհը այսպիսի վիճակի մեջ է գտնվում, ու մենք բոլորս լավ գիտենք, որ այս դժվարությունները իզուր տեղը չի եղել, Աստված թույլ է տվել, որպեսզի մենք կարողանանք այս դժվարության մեջ մենք, ես արդեն 27 տարվա հավատացյալ եմ, և 27 տարվա ընթացքում ոչ մի անգամ չի եղել այս ողջ պատմության մեջ, որ կիրագերված ծառայությունը խափանվի, այսպես մարդիկ չկարողանան գալ, և ես հավոսված եմ, որ ես լսեցի շատ անգամ ինտերնետներում ու ամեն տեղ մարդիկ խոսում են, որ մինչև անգամ ամենամեծ մարդիկ, որոնք որ երկար տարիներ եկեղեցի են հաճախում, այն ժամանակ էլ չի եղել այսպիսի բան, որ եկեղեցին կանրեցին իր ծառայությունը ինչ որ մի վիրուսի, ինչ որ մի մեծ համաճարակի պատճառով, բայց Աստված թույլ տվեց այս բանը, և սա ինք իրանով արդեն մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի մենք նորից և նորից մտածենք մեր կյանքի մասին, առաջի հերթին հոգևոր մարդիկ, որոնք որ ճշմարտության մեջ են գտնվում կամ ճշմարտության մոտ են գտնվում, որպեսզի մենք նորից նայենք մեր կյանքը, թե ինչքանով մենք ճիշտ վիճակի մեջ են գտնվում, ինչ ենք անում, որպեսզի այս դժվարությունների ժամանակ մենք կարողանանք հաստատ մնանք ճշմարտության մեջ. Որովհետև ես ուզում եմ բոլոր մարդկանց, ովքեր որ այսօր պետք է լսեն մեզի ինտերնետի միջոցով, հիշեցնեմ մի կարևոր բան, որ ոչ մի բան, ինչ որ այս երկրագնդի վրա կատարում է, իզուր տեղը չի եղել, ամեն ինչ եղել իր նպատակի համար, ու մենք հավոսված ենք, որ այսօրվա այս հիվանդությունը նույնպես իր նպատակը ունի, ես ուզում եմ մի տեղ կարդալ ձեզ հետ միասին, որպեսզի հիշեք այն երանելի խոսքերը, որոնք Եսայա մարգարեն գրել է. Եսայա մարգարեության 25-րդ գլուխը, 26-րդ գլուխի Հեղոցում 8-9 համարները ասում է հետևյալ խոսքերը. Եսայա 26-ը գլավա սվասմում Բոդզիլատ ես սեխի, ոտում եմ ուշատի լսեցել, հենց կո դավաստանեի ճանապարնեին սպասել եմ կեզ, ո դեր, կո անունին ու կո հիշատակիր էր ծանգանում մեր հոգին, հոգովս կեզ եմ պապահում, գիշերը, հենց իմ ներսի հոգովը ես կեզ եմ պաղձանում, որոյդը երբ որ ոտ ադաստաները հասնում են երկրին, աշխարի բնակիչները արդարություն են սովորում։ Երբ որ Աստու դատաստաները գալուս են աշխարի վրա տոնայց, մարդիկ սովորում են արդարություն։ Եվ դա եղել են միշտ էլ է, որհետև երբ որ դեր ոչ ու բան չկա, ամեն ինչ նորմալը, ու մարդիկ ապրում են իրենց սովորական կյանքով, նրանք միջև անգամ հավատացյանները կամաց-կամաց թուլանում են։ Դու գիտեք, որ ամեն անգամ, երբ որ դժվարություն է եղել այս կյանքի մեջը, այն ժամանակ, երբ որ դժվարություն է եկեղեցին ավելի ուժեղացել է հաստատվել, ու դրա համար մենք այսօր ամենքս գիտենք, որ Աստված տեղ-տեղ թույլ է տալի դժվարություններ, որ եկեղեցին ավելի ուժեղանա, որովհետև եթե եկեղեցին թուլացա, ճշմարիտ խոսքը չի տարածվի այն ձևով, ինչ ձևով Աստված ուզում է։ Դրա համար Աստված նախ եւ առաջ դժվարությունները թույլ է տալի եկեղեցու համար, որպեսզի եկեղեցին արդարություն, ավելի սովորի արդարություն, հետո եկեղեցու միջոցով մարդիկ կարողանա ստանան այն ճշմարտությունները, որոնք Աստված իր կրկի միջոցով, իր խոսքի միջոցով մեզ ներկայացրել է։ Աստված ողջունի բոլորիս, որ մենք այս դժվար ժամանակներում կարողանանք հաստատ մնալ ու ավելի աճել հավատքի մեջ, որ կարողանանք ուժ ունենալ կռվելու և հաղթելու չարի դեմ։ Մենք շարունակում ենք ուսումնասիրել այս Աստված թուղթը, հիշում եք չէ, մենք ամեն կիրակի, երբ որ ներկայացնում ենք այս քարոզները, հիշեցնում ենք մի կարևոր համար, որից հետո Աստված շարունակում է մեզ հնազանդություն սովորցնել, և այդ համարը հետևյալ ձևով է ներկայացնում, եթե ես ասած 5-րդ գլուխ 21 համարը, հիշում եք չէ, 5-ը բառից բաղկացած նախադասություն, որտեղ որ Աստված մեզ այսպիսի խոսքեր ասում, իրար հնազանդ եղեք Աստծո վախում,
իրար հնազանդ դիղեք Աստծո վախով։ Սա Աստված մեզ հնարավորություն է տալու, որպեսզի մենք նորից եւ նորից հիշենք, որ միայն հնազանդությունը մեզ կօգնի, որպեսզի մենք կարողանանք ավելի խորը ճշմարտությունը հասկանալ ու ավելի ճիշտ վիճակի մեջ գտնվել, թե ընտանիքների մեջ, թե ընտանիքներից դուրս։ Հիշեցնում եմ անցյալ կիրագիների գաղափարները, որպեսզի այսօրվա մեր գաղափարը, որը շատ կարևոր է ու մեզ համար շատ ուժեղ նշանակություն ունի, կարողանանք մեր կյանքի մեջ ներկայացնել։ Ուրեմն մենք առաջին խոսացինք մեր ամուսնական կյանքի մեջ հնազանդությունը, որտեղ որ տղամարդ և կին պետք է ունենան ճիշտ վիճակ, և այդ ճիշտ վիճակի մեջ կա կարևոր կոմպոնենտ, ոնց որ ասում են, որը կոչվում է հնազանդություն, ու տերը եթե մեզ ամեն մեկի տղամարդուն և կնոջը իր տեղը իր հնազանդությունը ներկայացնում, ապա մենք համոզված ենք, որ այդպիսի ընտանիքներ, որտեղ տղամարդու և կնոջի մեջ կա փոխադարձ հնազանդություն, այդպիսի ընտանիքը հաստատ է ու ոչ մի բան չի կարողանա քանդել այդ ընտանիքի մեջ գտնվող միասնությունը։ Երկրորդը, մենք խոսացինք ծնող երեխայի հնազանդության մասին, որը այսօր ցավոք սրտին աշխարհի երեսին շատ վատ վիճակի մեջ է գտնում, որովհետև քանի որ ընտանիքը շատ վատ վիճակի մեջ է գտնում, ամուսնական կյանքը ճիշտ վիճակի մեջ չի գտնում, երեխաները լավ վիճակի մեջ չեն գտնում, եւ մենք խոսացինք, որ այս երկու անձնավորությունները, ծնողը եւ երեխան, պետք է ճիշտ վիճակի մեջ գտնել, որպեսզի կարողանանք երեխաներին մեծացնել Աստծո ուզած մարդկանցով։ Երրորդը, ինչը որ մենք խոսացինք, տեր և ծառա հնազանդության մասին էր, որոնով այսօր նույնպես ակտուալ է, քանի որ մենք այսօր գիտենք, որ ճիշտ է, չկա ստրկություն օրինական, բայց կա տեր և ծառա, այսինքն գործատերներ և բանվորներ գաղափարը, որտեղ որ հավատացյալ մարդը լինի նա գործատեր, թե լինի նա ծառայության մեջ, բանվորության մեջ, նա պետք է իր տեղը գտնվի այնպիսի վիճակի մեջ, որ Աստված բարևորվի իր գործողություններով, թե բանվորը և թե գործատերը։ Այն ժամանակ մենք պետք է հավատք ունենանք, որ մենք իմաստություն ունենանք մեր շուրջը գտնվող մարդկանց հանդեպ ունենալ ճիշտ վիճակի մեջ։ Գիտեք, երբ որ մենք խոսում ենք հնազանդության մասին, ամենակարևոր հնազանդությունը, որ մեր կյանքի մեջ կա, որից դուրս է գալի ամեն հնազանդությունը, դա հնազանդություն է Աստծո խոսքին։ Ցավոք սրտին, քանի որ այսօր մինչև անգամ շատ հավատացյալների մոտ լրիվ հնազանդություն չկա Աստծո խոսքի մեջ, հավատացյալները չեն կատարում Աստծո ուզած կանքը, և այն այնպես, ինչպես որ Աստված է ուզում դրել իր կանքը, նրանք չունեն այդ վիճակը, դրա համար շատ անգամ պարտություններ են ունենում։ Եվ դրանը Աստված Պողոս Սալաքյանի միջոցով մի կարևոր հնազանդության հարցի առաջ է կանգնեցնում, որն կոչում է Աստծո կոչը մարդկանց սպառազինել այն զենքով, որի միջոցով մենք կարող ենք կռվել ու հաղթել չաչարին։ Ես ուզում եմ ձեզ հետ միասին կարդալ Եփեսացիներ 6-րդ գլուխի 10-ից 13 համարները, խնդրում եմ ուշադիր լսեցեք, որպեսզի ամեն մեկս մտածենք մեր կյանքի մասին, որովհետև ես քարոզ է, ինչ որ մենք պետք է սկսենք այսօրվանից, սա մի քանի քարոզից բաղկացած քարոզներ, քարոզաշարք է, որտեղ որ Աստված մեզ կոչ է անում կռվելու համար պատրաստվել, քանի որ մենք կռվում ենք ոչ թե տեսանելի թշնամիների դեմ, այլ անտեսանելի թշնամու դեմ, մենք գիտենք, որ այս պատերազմը անպայման պետք է լինի այնպիսի, ինչպիսին որ Աստված է ուզում։ Ուրիշ դեպքում մենք պարտված ենք, մենք չենք կարողանա հաղթել չարին, եթե մինչև անգամ մենք գիտենք ժամանակակից զենքերի հետ վարվելու միջոցները, այլ սատանային հնարավոր չի ժամանակակից զենքերով հաղթել։ Լսեք Հուշադիր Եփեսացիներ 6-րդ գլուխ 10-ից 13 համարները, ներառյալ Եփեսյանам 6-ая глава, 10-го по 13-й стихи включительно. «Այս ուրեմն, եղբայր, զորացեք Տերովը և նրանց զորության կարողությունովը, և Աստծո սպառազինությունը հագեք, որ կարող լինեք սատանայի հնարքներին հակառակ կենալ, որովհետև մեր պատերազմը արյունի և մարմնի հետ չի, այլ իշխանությունների և պետությունների հետ, այս աշխարհի խավարի աշխարհականների հետ, այն չար հոգիների հետ, որ երկնավորների մեջ են. Սրա համար Աստծո սպառազինությունը առեք, որ կարող լինեք հակառակ կենալ չարության օրը, և ամենը կատարելով հաստատ կանգնեք»։ Այս
Երանգի խոսքերը որոնք Աստված մեզ նաություն է տվել, տալու, մեզ նորից է նորից նաություն է տալու, որպեսզի մենք կարողանանք մտածել մեր կյանքի մասին ու հիշենք, որ մենք չնայած կարող ենք պատահի կարծեցյալ թշնամիներ ունենք մեր շուրջը գտնվող, որոնք որ մարդկային դեմքով է ներկայացված, մեկի հետ կապված են, մեկը լավ չի մեզ հետ վարվում և ուրիշ շատ բաներ, բայց մենք պետք է գիտենանք, որ հավատացյալ մարդը ունի մեր միակ թշնամի, դա Սատանանը, որն որ հոգի է, որի դեմ կապվելու համար այսօրվա ժամանակակից ոչ մի զենք պիտանի չի։ Մենք գիտենք, որ մենք կռվում ենք Սատանայի դեմ հոգևոր զենքերով, և դրա համար Աստված մեզ հիշեցնում է մի կարևոր բան։ Քանի որ Սատանան մեզանից շատ ավելի զորավոր է, յուրաքանչյուր մարդուց շատ ավելի զորավոր է, ու նրա դեմ կռվելով մեր զորությունով, մեր ուժերով անկարելի, հնարավոր չի, մենք կռվելով Սատանայի դեմ մեր զորությունով միանգամից արդեն կարող ենք ասել, որ մենք պարտված ենք, Աստված մեզ կոչ է անում, որ մենք վերցնենք նրա զորությունը և նրա զորության կարողությունը։ Ինչ է դա նշանակում։ Գիտեք, շատ անգամ շատ մարդիկ մտածում են, որ Աստված անտեսանելի է, նա երկնքում է գտնվում, մենք այստեղ ենք գտնվում, մենք ինչպես կարող ենք Աստծո զորությունով կռվել, նախ և առաջ մենք պետք է հիշենք, որ ամեն հավատացյալ իր մեջ ունի Աստված, նա Սուրբ Հոգին է, որն որ մարդու մեջ է գտնվում, և Սուրբ Հոգի Աստված և Հայր Աստված և Որդի Աստված, նրանք մեկ Աստված են, ու մենք իրանք չունենք, չի ենթարկվելու Սուրբ Հոգուն, բայց ենթարկվելու հորը կամ Որդուն, մենք ենթարկվելու Աստծուն ենթարկվում ենք հորը, Որդուն և Սուրբ Հոգուն, և նա հավատացյալ մարդու մեջ գտնվելով, նա մեզ օգնում է, որպեսզի մենք կարողանանք ճիշտ կարևոր ունենալ, նա մեզ զորություն է տալի, իր զորություն է տալի, քանի որ նա Աստված է, Սուրբ Հոգին մեր մեջ է, և մենք կռվելով Սուրբ Հոգու առաջնորդությունով, մենք համոզված ենք, որ անպայման հաղթության կհասնենք։ Լսեք ուշադրիր մի անգամ էլ Եփեսացիոց 6-րդ գլուխ 10 համարում, Եփեսիանում 6-րդ գլուխ 10-րդ համարում, մեծ տարերով գրված է այստեղ այսպեսի խոսքեր են դրած. Այս ուրեմն եղբայրներ, զորացեք Տերովը և նրա զորության կարողությունով։ Աստված Պողոս Հանաքյալի միջոցով մեզ նարություն է տալիս նորից և նորից մտածելու, որ աշխարհը քանի գնում է ավելի չարանում է, չարը, քանի որ այս աշխարհի իշխանն է, և մենք Աստծո խոսքի մեջ գիտենք, որ այդպես է գրված է, որ չարը այս աշխարհի իշխանն է, կամ այս աշխարհի Աստվածն է, Աստված թույլ է տվել, որ ժամանակավոր չարը իշխի այս երկրագնդի վրա, ու մենք գտնվում ենք չարի տերիտորիայի վրա, տարածքի վրա ենք գտնվում, և շատ անգամ դժվար է պատկերացնել, որ միլիարդավոր մարդիկ, որոնք որ չարի հետևորդներն են, որոնք որ որոնց միջոցով չարը գործում է և չարություն է անում, ու շատ քիչ մարդիկ, գտնվող մարդիկ կարող են հակառակվել այդ բազմաթիվ մարդկանց, որոնք որ չարի զորքի մեջ են գտնվում, և կարողանանք մենք չարին հաղթել, շատ դժվար է, բայց Աստված ասում է, դժվար է այն ժամանակ, երբ որ դուք կռվում եք ձեր ուժերով, բայց երբ որ դուք կռվում եք Աստծո զորությունով, այն ժամանակ դժվարություն չկա։ Լսեք, խոսքը, կարում է տարերով գրված խոսքը այս ու հետ է, մեզ նորից հնարավորություն է տալի մտածելու, որ սրանից հետո, ամեն անգամ, երբ որ մենք լսում ենք այս խոսքը, մենք պետք է հասկանանք, որ սրանից հետո մեր պատերազմը ավելի թեժանում է, մենք ավելի ենք ուժեղ սկսում պատերազմ ենք, և այդ պատերազմի ժամանակ մենք պետք է գիտենանք, որ եթե մենք ամեն անգամ չզորանանք Տերովը և նրա զորության կարողությունով, ինչքան են ուզում տարիներ անցնի, որ մենք մտածենք, դե ես քան տարվա ես հավատացյալը, միթե ես կարող եմ ինչ-որ մի բանի մեջ դժվարություններ ունենալ, այո, ունենաս, որովհետև Սատանան իր կարողության մեջ, իր զորության մեջ ոչ մի անգամ մի մակարդակի վրա չի գտնում, իր հնարքների մեջ, նա ավելի ու ավելի հնարքներ է հնարում, որպեսի հավատացյալ մարդում կծի հավատքից, և եթե մենք Աստծո զորությունով չենք ուժեղանում, այդ ուժեղանալու պրոցեսը չի կատարվում ամեն անգամ, մենք եթե գտնվում ենք, հասնում ենք ինչ-որ մի մակարդակի, որից հետո կանգ ենք առնում, մտածում ենք, որ վերջ, սրանից հետո ես արդեն կարիք չունեմ ոչ բան անելու, Աստծո խոսքը նրա արդեն լավ գիտեմ ես, այնպես որ հիմա ես մնում եմ, որ ես մնամ այս վիճակի մեջ, կարևեմ ու հաղթեմ, սա մոլորություն է սիրելի, ուր եղբայրներ սիրելի, բարեկամներ, մենք գիտենք, որ եթե մենք չզորանանք Աստծո զորությունով, նրա զորության կարողությունով,
ամեն անգամ մենք կպարտվենք անպայման։ Ու մեր տարիները, ու մեր գիտելիքները ոչ մի անգամ չի օգնի մեզ։ Դրա համար տեսեք, եթե ասած 3 գլխի 16-17 համարը դերը ինչ է ասում մեզ։ Եվիսայ 3-րդ գլավա 16-17 ստիխին։ Որ իր փակի հարցության պես տա ձեզ, որ զորությամբ հաստատվեք իր հոգու ձեռովը, ներսի մարդումը, որ Քրիստոսը հավատքով բնակվի ձեր սրտերումը և դուք սիրո արմատ կծած և հաստատված լինեք։ Նայք կարևոր է ինչ է, մենք գիտենք, որ այսօր բավականին մեծ քանակության սենքեր կա և ժամանակակից զենքեր, որոնց մասին միջև անգամ մենք պատկերացում չունենք, թե ինչ հնարավորություններ ունի այդ զենքերը, որպեսի թշնամուն ոչնչացնի հարթիրները, ռակետը և եսի ինչ տեխնիկ էր, որ գոյություն ունի, որ դա մեզ համար անկարելի հասկանալ, բայց միևնույն ժամանակ մենք պետք է հիշենք մի կարևոր բան։ Մեր պատերազմը, քիչ հետո մենք դրա մասին խոսանք, Արյունի ու Մարունի հետ չի, մարդկանց հետ չի, մեր պատերազմը չար ուժերի դեմ։ Եվ չար ուժը ոչ մի հրթիր, ռակետա, ոչ մի եսի ինչ-որ ժամանակակից զին հնարավոր չի ոչնչացնել, չար ուժին պետք է կրվել ներսի մարդով։ Գիտեք ինչ, եթե մեր ներսի մարդը հաստատված չի Քրիստոսով, եթե Սուրբ Հոգին, որ այն Հոգին, որ ես քիչ-ածացի, որ մեր մեջ է գտնվում, մենք անհնազանդ ենք այդ Սուրբ Հոգուն և մենք կրվում ենք մեր ուժերով, մեր գիտեցած ուժերով և կրվում ենք մենք մտածելով, որ դրանով կարող ենք հաղթել, սիրելի քույրեր, եղբայրներ, սիրելի բարեկամներ, մենք պարտված ենք, որ ենք կրկնում և մենք ոչ մի բան չենք կարող անել, քանի որ մենք գիտենք, որ չարին կարելի հաղթել միայն Աստծո զորությունով, միակ անձը, որը կարող ենք ասել, որ չարից ավելի ուժեղ է, դա Աստված է։ Միայն Աստված կարող է հաղթել չարը։ Եվ եթե մենք Աստծո զորությունը ունենք, այն ժամանակ մենք համոզված ենք, որ կարող ենք հաղթել չարը։ Դուք գիտեք, որ հրեա ժողովուրդը շատ անգամ պարտվում էր, բայց հրեա ժողովրդի մեջ կան նաև հաղթանակներ, շատ անգամ հաղթում են ու գիտեք, երբ որ մտածում ես, թե ինչն է պատճառը, որ հրեաները մի անգամ հաղթում են, մի անգամ հաղթվում են, եթե նրանք զորավոր մարդիկ են, ինչի են իրանք տարբեր ժամանակներում, տարբեր վիճակի մեջ գտնվում, մենք գալիս ենք այն, երբ որ ուսումնասիրում ենք այս խոսքը, գալիս ենք այն եզրակացության, որ երբ որ հրեա ժողովուրդը Աստծո հետ էր և նրա զորությունը ընդունում էր, նրանք միշտ հաղթող էին լինում։ Եթե ուշադիր կարդա, կտեսնեք, որ այն ժամանակ, երբ որ հրեա ժողովուրդը ճիշտ հոգևոր վիճակի մեջ են գտնում, իրանք միշտ հաղթանակ են կրում և շատ անգամ այնպիսի զարմանալի հաղթանակ, որ մտածում ենք տասնյակ հազարավոր մարդի, հիշում եք, չէ, մենք Գեդեոնի պատմությունը լավ ենք հիշում, տասնյակ հազարավոր թշնամին, 300 հոգի մարդ, տարբերությունը լսում եք ինչ, ահռելի տարբերությունը, որտեղ 300 հոգի, որտեղ տասնյակ հազարավոր մարդի, ոնց կարողացավ Գեդեոնը հաղթել 300 մարդկանցով տասնյակ հազարավոր թշնամուն, որոնք որ լավ զինված են, որոնք որ լավ պատրաստված են, միայն Աստծո զորությունով, իրանք 300 հոգին ոչինչ չեն կարողանալ անել, միայն Աստված նրանց զորություն տվեց ու հրեա ժողովրդի պատմության մեջ շատ անգամ հաղթանակը տարել, որ իրանք այդքան ուժեղ ազգ չէին, որ կարողանային ասենք, այդքան զորավոր ազգ չէին, բայց քանի որ Աստծո զորությունը նրանց հետ էր, միշտ նրանք հաղթանակ են կրում։ 77-րդ Սալմոսը հայերենում, 76 ռուսերենում, լսեք ինչ է ասում հայերենում 13-15 համարներն է, ռուսերենում 14-16 համարները։ Ասապը, դու գիտեք, Ասապը մի քանի սաղմոսներ ունի գրած և այդ սաղմոսներից մեկում այսպիսի երանելի խոսքեր է ասում։ Ով Աստված, քո ճանապարհները սրբության մեջ է, որ Աստված է մեզ, ինչպես Աստված, նայք ինչ է ասում, դու ես Աստված, որ հրաշք ես անում, դու ցույց տվիր քո զորությունը ժողովուրդների մեջ, դու քո բազուկով փրկեցիր քո ժողովրդին Հակոբի և Հովսեփի որդկանցը։ Եթե, երբ որ Ասապը խոսում էր այդ բանը, դուք հիշում եք, չէ, Ասապի մի քանի սաղմոսներ, որտեղ որ ինքը մի տեղ ասում է, որ ես ասում եմ փոշմանել եմ ասում ընդունել եմ, որ ինչ ժամանակ, երբ որ ես տեսնում եմ, որ ովքեր Աստված չի ընդունել, ինչ լավ կյանքով են ապրում և ինչպիսի հաջողություններ ունեն իրենց կյանքի մեջ է, հետո, երբ որ վերջում արդեն
ինքը եզրափակում է իր գաղափարները, գալիս է եզրակացության ոգի։ Ճիշտ է, ժամանակավոր հաջողություններ ունենում են անհավատները, որոնք սատանայի բանակի մեջ են գտնվում։ Բայց մենք գիտենք մի բան, որ կա հավիտենական կյանք, որտեղ որ հավիտյանը հավիտենի ծորախություն է, եւ այս դժվարությունները, երբ որ կա այս կյանքի մեջ, շատ անգամ մարդկանց կծում է վիճակի մեջ, որ մտածում են, տես ինչքան մարդիկ կա, որոնք որ Աստված չեն ճանաչում, որոնք որ ասում բանիտեղ չեն դնում, բայց ապրում են լիարժեք կյանքով։ Ասապա ասում են, ես Աստուծոս կի մեջ տեսա նրանց կյանքի վերջը, եւ տեսա նրանց կյանքի վերջը լավը չի, ու ես հասկացա, որ ժամանակավոր այս կյանքի մեջ Աստուծո զորությունով կռվելու և չունենալով այն ֆիզիկական զորությունը, որի միջոցով մենք կարող ենք հաջողակ կյանք ունենալ այս ֆիզիկական կյանքի մեջ, սա մեզ նաություն է տալիս, որպեսզի մենք մտածենք մեր կյանքի մեջ, ընտրություն կատարենք։ Ինչն է մեզ համար կարևորը, այն ժամանակավոր կյանքը, որը շուտ թռնում գնում է, ու տեսնում եք ինչ վիճակի մեջ է գտնում, շատ անգամ աշխարհը, այսօր տեսեք ինչքան զորավոր պետություններ կան, որոնք թուլացել են, որոնք վախեցած վիճակի մեջ են գտնում, թեկուզ դա ամերիկաներն են, եվրոպական են, ժամանակակից երկրները, որտեղ ցավալի վիճակ է, տեսնում եք ինչ է անում մի փոքր բան, մի փոքր հիվանդությունը, որոնք մարդկանց փակել է տալի ամեն ինչը, մարդկանց կծում է խուճապի մեջ, խուճակ, դու գիտեք ես պանիկ էր, որ այսօր գտնվում է, ավելի մեծ վնասներ է տալիս կասնեին կորոնավիրուսը, վիրուսը, որ տարածված է, եւ մենք տեսնում ենք, որ ամենահասարակ բան, որ դա զենք չի, բալիստիկական զենքը, որ ատոմային զենքերը, որ մարդկանց վախացնել, մի փոքր վիրուս, որ հնարավոր չի տեսնելու անձրեն աչքերով, այդ փոքր վիրուսը այնքան մեծ վախ է տարածում մարդկանց մեջ, ու մենք պետք է գիտենանք, որ հավատացյալ մարդիկ չեն վախենում վիրուսից, դրանով ոչ թե դրանով, որ իրանք համոզված են, որ չեն հիվանդանա։ Եթե այդպեսի մարդիկ կան, որոնք որ հավատացյալ են, մտածում են, որ Աստված չի թույլ տա, որ հավատացյալ մարդը հիվանդանա, նրանք մոլորության մեջ են գտնվում։ Այն հավատացյալ մարդը գիտենա, որ մինչև անգամ եթե ես հիվանդանամ, ու այդ հիվանդությունը իմ մահ տանի ինձի, մեռնել է հիվանդությունով, ես հավիտենական կյանք ունեմ, որտեղ որ հավիտյանը սարսափելի ստիճան չէ միասին։ Այդ հավատքը մեզ նաություն է տալիս, որ մենք ոչ թե չվախենանք ու ոչ թե չպաշտպանվենք ու ազատ գնանք ինչ ուզենք անել, այլ մենք կարողանանք համոզված լինել, որ եթե մինչև անգամ Աստված թույլ տվեց մեր կյանքի մեջ դժվարություններ, ու այդ դժվարությունները մեզ դեպի մահ տանի, մենք հավիտենական կյանք ունենք։ Այդ հավիտենական կյանքին մենք սպասում ենք այսօր, եթե մինչև անգամ կարոներուս չկար, այդ հավիտենական կյանքը մեզ համար կար։ Եպեսացուց առաջի գլուխ 19 համար, մտում եմ ուշադրել ասեցեք, որտեղ ռուսերը մի քիչ ուրիշ ձևի է գրված, ավելի պարզ է գրված, բայց հայերենն էլ նույնպես մեզ համար պետք է պարզ լինի։ Եփեսյանը 1-ը գլավա 19-ը սեր մեկ, դրա մասին շատ են խոսացել, մի ամբողջ քարոզաշարք է եղել, ասեք ինչ է ասում։ Եվ ինչ է նրա զորության գերազանց մեծությունը մեզանում, որ հավատացինք իր կարող զորության հաջողության պես։ Գիտեք, հարց, որի պատասխանը մենք բոլորս գիտենք, նրա զորության գերազանց մեծությունը ինչու՞ն է կայանում, սիրելի կոլեկտաներ, սիրելի բարեկամներ, ինչու՞ն է կայանում։ Նայեք, մենք այսօր թողեցինք մեր աշխարհային կյանքը, շատերս այսօր ապրում ենք հոգևոր կյանքով, մեզ զրկելով այն հաճույքների ճակետների մեջ, որն այսօր աշխարհը շարունակում է ունենալ իրենց կյանքի մեջը, և մենք այդ հաճույքները դադարեցինք ոչ թե որ մեզ ինչ-որ մեկը ստիպեց, մեզ բռնի բերեց եկեղեցի ու մեզ տվեց այս վիճակը, որ մենք էլ իրավունք չունենք ոչ մի բան անելու։ Ես համոզված եմ, որ յուրաքանչյուր հավատացյալ մարդ չի ասի, որ ես ստիպված եմ չանել այն, ինչ որ առաջ անում եմ։ Ընդհակառակը յուրաքանչյուր հավատացյալ մարդ կարող է ասել, որ ես ինչ վատ վիճակի մեջ էի գտնվում, ու ինչ որ մի հրաշքով Աստուծո զորությունը ինձ ազատեց այդ վիճակից։ Նայեք, եթե այսօր հնարավոր է մարդու արդար և ճշմարիտ կյանքով ապրել, աշխարհը այսպիսի վիճակի մեջ չեն գտնվի։ Աշխարհը շատ անգամ լսում է, դու գիտեք, նորից եմ ասում, համացանցը լցված է շատ ուժեղ քարոզներով, շատ ուժեղ կոչերով, այսօր մարդիկ ման են գալի ու միջերայական գործեր անում, մարդկանց հիշեցնում են այն գալիք աղետի մասին, որ սպասում է մարդկությանը հավիտենական կորուստը, և մարդիկ լսելով այդ բանը,
ես համոզված եմ որ ինչ որ մի չափով զգալով այդ զորությունը այդ խոսքի զորությունը միևնույն է հակառակում է ու չեն ընդունում են գիտելով որ այս ժամանակը որ կյանքը ու չի դաբակնացի գրանցու անհավատ մարդուն ասեք ժամանակը որ կյանքը շուտ գնացողը բոլորն են ասել այո թռն գնում է ոչ չեք զգում տարիները օրերը ամիսները ոչ չեն տարվում բայց միևնույն ժամանակ երբ որ գալիս է այդ բաները գաղափարները մարդիկ հակառակվում են գիտենալով որ միևնույն է ես լսում եմ շատ մարդկանցից որոնք ասում են երևի կա ճիշտ է որ կա հավետենական կորուստ կա դժոխք բայց ասում եմ ես ոնց կարող եմ փոխել այս կյանքի հաճույքները հավետենական կյանքի հետ միասին կամ դեր ապրում եմ այս կյանքի մեջ ես կապրեմ այնպես ինչպես որ ուզում եմ եւ երբ որ կգա ժամանակ ինչ որ կերնի թողելու ես հավոշված եմ որ բոլոր այն մարդիկ ովքեր այդպես են մտածում ժամանակին կփոշմանեն բայց ինչն է պատճառը որ այդ մարդկանց ծավի մեջ այդ 7 միլիարդ մարդկանց ծավի մեջ մի փոքր խումբ որի մեջ մեկ են գտնվում մենք կարողացանք հասկանալ ու թողնել այն ամենը ինչ որ այսօր աշխարհային հաճույք է կոչվում ու մենք այդ հաճույքի մեջ չենք գտնում հուսով որ չենք գտնում այդ հաճույքի մեջ այլ ձգտում ենք աստծո ուզած կյանքով ապրել Պողոս Հարակելը ասի չծում է դա աստծո գերազանց զորությունն է զորության գերազանց մեծությունն է մեզանում որ մեզ կարողացավ այդ դժվար վիճակը հաղթահարել ու մենք կարող ենք այսօր ասել որ մենք լրիվ չենք հաղթահարել այդ դժվար վիճակը մենք էլ ցավով շատ ենք սխալվում ենք բայց մեր կյանքը կամաց կամաց ավելի կատարելագործում է դեպի աստծո ճշմարտությունը եւ դա մեր շնորհքը չի սիրելի քուրեր սիրելի բարեկամներ դա աստծո զորությունն է որ մեր մեջ գտնվում է ամեն մարդ ով մեջ գտնվում է աստծո զորությունը մեր նա կարող է հաղթել ճանապարհը ուրիշ մարդիկ արդեն հաղթված են եթե միջև անգամ իրենք կռվում են իրենց ուժերով եւս արծոց 6-րդ գլուխ 11 համար Եվիսյանը 6-ը գլուխ 11 սիրտ այստեղ աստված այսպեսի խոսքեր է ասում Եվ Աստծո սպառազինությունը հակեք, որ կարող լինել սատանայի հնարքներին հակառակ կենալ։ Աստծո սպառազինությունը, մենք գալիս ենք այդ բանին, որ Աստծո սպառազինությունը ունի մի ուրիշ բնույթ։ Այն բնույթը չի ինչ որ այսօր մենք ունենք այս պետությունների մեջ, ժողովուրդ պետությունների մեջ, որոնք որ ունեն բավականին մեծ ձեռքեր եւ միայն մի հատ կոճակ է, պետք է կնոպկա, պետք է հուկտա եւ մեծ սասապելի կարիք կանի, որտեղ կարող են բազմա միլիոն մարդիկ ոչնչանալ միայն մի կնոպկի միջոցով։ Կոճակը հուկտը վերցրի եւ շատ մարդիկ մեռան։ Բայց այդ զոհաբերության ժամանակ, այդ սարսափելի կարուի ժամանակ չի պատվի մի կարևոր թշնամին, մեր ամենակ կարևոր թշնամին Սատանան։ Ընդհակառակը նա ուրախություն ունենա, եւ գիտեք, դու գիտեք որ Պողոս Հարակելը երբ որ Եփեսացոս թուղթը գնում էր, նա գտնվում էր կարանքի մեջ։ Եվ նրա պահապան զինվորները, խնդրում եմ ուշադ վերցեցեք, նրանք ռումիացիներն են, որոնք երբ որ պահապանության մեջ էին գտնվում, նրանք ունեին այն էկիպերոկեր, որոնք հակած ունեն եւ Պողոս Հարակելը շատ ուշադիր կարող էր նայել այդ էկիպերոկին ու կարող էր միջև անգամ հարցեր տալ զինվորներին, թե ինչն է պատճառը, որ այսօր այն ժամանակ երբ Պողոս Հարակելը կար, դուք գիտեք որ հռոմեական պետությունը ամենազորավոր պետությունն էր եւ համարյա ամբողջ աշխարհը իր ձեռքի տակ էր գտնում։ Ինչն է պատճառը, որ մարդիկ, որոնք որ մի փոքր պետություն ա, դուք գիտեք այսօր Իտալիա որը հռոմեական պետությունը այն ժամանակ դիտել էր համեմատած ամբողջ աշխարհի պետությանը ինքը մի փոքր պետություն է 50,000 մարդկանցով դա երբեւտը երևի այդքան էլ չկա այն մարդիկ բայց միևնույն ժամանակ այդ չինչին պետությունը կարող էր ընդքան ուժ ունենալ որ ամբողջ ցիվիլիզացիոն աշխարհը իր ձեռքի տակ ունենալ ինչն էր պատճառը պատճառը հետևյալն էր նախ եւ առաջ այդ մարդիկ ունեին լավ զինված վիճակ զինվորական վիճակ էկիպերոկ են ասենք իրանց սպառազինությունը եւ հետո նրանք ունեին լավ կրթված զինվորներ դու գիտեք որ պետությունը առանց զորքի ոչ մի բան չի կարող հասնել եթե զորքը թույլ է պետությունը թույլ է ու մենք լավ գիտենք որ եթե հռոմեական պետությունը այն ժամանակ զորավոր է միայն միայն իր զորավոր զորքով էր զորավոր ու Պողոս Հարակելը տեսնում էր որ այդ զորավոր
պետությունը իր զորքի միջոցով զորքը լավ պատրաստել էր, որպեսզի նա կարողանա։ Ու գիտեք, այդ բանը նայելով ինքը հասկանում էր, այդ նույն զեկով, այդ նույն սպառազինությունով հնարավոր չի սատանային հարթել։ Ու դրանով ինքը, ոնց որ ասեմ, փոխելով իր գաղափարը, մտքերը բանալելով, որ նայելով ֆիզիկականին, փոխելով հոգևորին, մենք դրա մասին խոսանք, ամեն զեկի մասին խոսանք, ամեն սպառազինության մասին, եթե դերը կյանք տվեց մյուս շաբաթները, բայց կարևորը գիտեք ինչ է, որ նայելով այդ բանը կարող է ֆիզիկական մարդուկանքից ոչնչացնել, բայց չարին չի կարող, այլ հոգևոր զեկերով, որի միջոցով մենք կարող ենք ու ախտենք սատանային։ Եվ եթե մենք այդ բանը անում ենք, մենք շատ լավ վիճակի մեջ ենք մտնում։ Լսեք ինչ է ասում Հռոմեացու 13-րդ գլուխ 12 համար։ Ռիմնեմ դինասը գլավա դինասսի։ Գիշերը անցավ, գնաց, եւ ցերեկը մոտեցել է։ Ուրեմն, լսեք, քանի որ ժամանակը մոտեցել է, մենք տեսնում ենք, որ այս ամենը ինչ որ կատարում է երկրագնդի վրա, ինքը իրանում Քրիստոսի, մեր Տեր Քրիստոսի մարգարեության խոսքերն է կատարում, դեր գցենք խավարի գործերը եւ հագնենք լույսի ձեռքերը։ Ինչ է նշանակում այս երկու գաղափարները, որոնք սև դերին կատարելով գրված է, մենք պետք է մտածենք դրա մասին, քանի որ խավարի գործերը դա սատանայի ձեռքն է, որոնք այսօր լավ կիրառում են ամբողջ երկրագնդի վրա, ու մարդիկ այդ խավարի գործերով կռվում են, ու դուք տեսնում եք ինչպիսի մեծ հաջողություններ ունեն աշխարհում, երբ որ մարդիկ սատանայի զորքի մեջ գտնվելով իրանք մեծամասնություն են առաջի հերթին, ու հետո էլ նրանք ամբողջ աշխարհով մեկ տիրում են։ Եվ մենք տեսնում ենք ինչքանով քիչ ենք մենք եւ ինչքանով դժվարություններ ունենք այս կյանքի մեջ, բայց մի կարևոր բան կա, սիրելի քույրեր եւ ծնողներ, մենք բոլորս պետք է գիտենանք, որ մինչեւ, տեսեք Պողոս Հարակելը ինչ ասում, մինչեւ դուք դեմ չգցեք խավարի գործերը, դուք չեք կարող հակնել լույսի ձեռքը։ Շատերը գիտեք ինչ են անում, նրանք հակնում են լույսի ձեռքերը, կարծում են, որ հակնում են լույսի ձեռքերը, մնալով խավարի գործերի մեջ, ունենալով սատանայի սպառազինությունը, ու իրենք ուզում են Աստծո սպառազինությունը հակնել։ Հնարավոր չի, հավատացել են, որ ապրում ես կյանքի մեջ, կեսը աշխարհի, կեսը Աստծուն հետ բան հնարավոր չի, չի կարող պատահի, Աստված ասում է, չի կարող պատահի մեկը երկու տիրոջ ծառայի։ Հնարավոր չի երկու տիրոջ ծառայել, մեկին կբարձրացնի, մեկին կցածրացնի, մեկին կսի, մեկին կկատի, մենք բոլորս լավ գիտենք, որ երբ որ Աստծո ոսկը մի բան է ասում, նա ճշմարտություն է ասում, ու դրա համար ունենալով խավարի գործերը հակնենք Աստծո լույսի ձեռքը, դա ոչ մի նշանակություն չունի մարդու համար, եւ մարդը եթե խավարի գործերը հակնում է լույսի ձեռքը, ապա ինքը շարունակում է խավարի գործերի մեջ մնալ։ Ուրեմն, Պողոս Հարակելը մեզ հիշեցնում է, մենք դեմ պետք է գցենք խավարի գործերը, հանենք ու մեզանից դեմ գցենք, ու նոր կարողանանք հակնել լույսի ձեռքը։ Գիտեք, երբ որ Պողոս Հարակելը գնում էր տարբեր երկրներ ու Աստծո խոսքն էր քարոզում, այնտեղ դու գիտեք, եթե դուք ուշադիր կարդացել եք իր թղթերի մեջ, իրան շատ էին մեղադրում շատ բաների մեջ, որոնով ինքը չէր անում այդ բանը։ Մեղադրում էր, որ ինքը փողասեր է ու փողի համար է ման գալիս, մեղադրում էր, որ ինքը փառասեր է ու փառքի համար է ման գալիս, եւ այլ շատ բաներ են, մեղադրանքներ են անում, որ Պողոս Հարակելը ամենագավիր խոսքի միջոցով առարկում էր ու ասում էր, Աստված գիտե, թե ես ինչի եմ այդ բանը անում։ Նայեք երկրորդ Կորինթացոց 6-րդ գլուխի 6-ից 7 համարները ինչ խոսքեր է ասում։ 6-ից 7 համարը մենք երկու տեղ կարդանք այս Աստծո խոսքից, Պողոս Հարակելը ասած խոսքերը, երկու տեղ էլ Աստված մեզ հարցի պատասխանները բացում է։ Վտարոյ Կարինֆիլմ 6-ը գլավա 6-ից 7-ի սրխի։ Սրբությունով, գիտությունով, երկայնամտությունով, քաղցրությունով, սուրբ հոգով, անկեղծ սիրով, ճշմարտության խոսքով, Աստծո զորությունով, արդարության զենքերով, աջ կողմիցը և ձախ կողմիցը։ Լսեք, պատերազմը, որն կատարվում է Պողոս Հարակելի միջոցով, ու ինքը մեզ խորհուրդ է տալու, եթե հիշում եք ժամանակին մենք դրա մասին ավելի կոնկրետ խոսացինք, նայեք ինչ զեկեր է պետք մեզի, որպեսզի մենք կարողանանք կռվել չարիտեն, ու չարը զրպարտող անձնավորություն է, պլյաուզնիկ, ռուսերեն ասում են, ինքը ամեն ձևով կարող է մարդկանց ինչ-որ մի բաներ անել, բայց
İn masin yete in masin çöp bir banar yoksun artık bu çar banar yoksun yesin kes pek ki kendim gidek duke ve İslam ajvatsa var duke pek ki bin zevi bananek yete zevi masin yoksun ve duk pek ki kendim ait hoşkele irakar o zevi ki akıl katıcı yete in masin zevi partusun elanı u çar banar yoksun bunların ki akim etçika inçe mez batatın ay bata daha masin մի քիչ խորը քելի խորը մտածեք ինչի՞ պետք է ես մտածեմ եթե ինձ է ասում են ես փողասեր եմ բայց ես իրականում փողասեր չեմ ինձ համար աստված ամենաբարձրն է ես ինչի՞ պետք է վախենամ մարդկանց զրպարտությունից եթե ես իրականում սկսեմ պատերազմել ասել չէ ժողով դուք սխալ եք ես դեն չեմ ու ես ինձնից դուրս գամ եւ շատ արդեն մեղ գործեմ այդ գործողության մեջ ինչ օգուտ կստանամ ես դրանով մարդկանց կապացուցեմ որ ես իրականում փողասեր եմ թե չէ չէ, այն մարդիկ ոնց իր կարծիքների մեջ կմնան, կամ ուրիշ մեղ գրես բարդեմ, որը ես չունեմ այդ մեղքը, եւ ես կարող եմ այդ մարդկանց դեմ կռվել, եսին նրանց անպատվել, նրանց տարբեր ձեւի խոսքեր ասել, բայց ես կարող եմ ուղղակի հանգիստ ընդունել համոզված լինելով, այդ խոսքերը, որ մարդիկ ին հասցեին ասում են, դա զրպարտություն է։ Ուրեմն ամեն հավատացյալ մարդ պետք է գիտենա, որ ինքը եթե այս զրկերը որ եթե ասեք ինչի ասում, սուրբ բան, սրբություն, գիտություն, երկայնամուտություն, քաղցրություն, սուրբ հոգի, անկեղծ սեր, ճշմարտություն, ճշմարտության խոսքը, Աստծո զորությունը, արդարության զրկեր, եթե այս ամեն ինչ իմ կյանքի մեջ կա, ու ես դրանով եմ առաջնորդում, դուք կարծում եք, որ ձեր մասին ոչինչ չի, ինչքան էլ լավ է, ձեր մասին ոչինչ չի խոսքը, Սատանան քնած չի, նա արտուն է, եւ նա կգտնի մարդիկ, որոնց միջոցով ձեր անունը կպախարակեն, ձեր անունը կզրպարտեն, բայց դուք պետք է հանգիստ լինեք, ես պետք է հանգիստ լինեմ, ու մտածեմ իրականում, եթե իմ հասցեին այդ խոսքերը ասում են, արդյոք կարթե չի այդ բանը կյանքում։ Եթե չկա, ուրեմն Աստված թող մեզ այնքան օրհնի, որ մենք կարողանանք ուժ ունենալ այդ ալեմի մահամենի մեջ հաստատ մնալ։ Առաջին Թեսաղոնիկեցի 5-րդ գլուխ 8-րդ համար։ Պերվա Թեսաղոնիկեցի 5-րդ գլուխ 8-րդ համար։ Իսկ մենք ցերեկինը լինելով, այսինքն Աստուծո լինելով, լույսին լինելով, արդուն լինենք հակած հավատքի եւ սերի զրա եւ Փրկության լույսի սահավարտը դիտի գլխարը դա մենք այդ բանը հակած ունենալով մենք կարող ենք մեր կյանքի մեջ հաստատ մնալ ու ամեն դժվարությունները որոնք մեր կյանքի մեջ գալիս են ամեն զարգացումները ամեն սխալ գաղափարները որոնք մեր կյանքի մեջ կա մենք կարողանանք հակառակել այդ զեկերը ոչ էլ Աստված Պողոս Հավաքյանի միջոցով ես ներկայացնում եմ հեշտ է դա ես հավաստված եմ որ չէ ես չեմ կարող ասել, որ ես այն վիճակի մեջ եմ գտնվում, եթե իմ հասցեին ինչ որ սխալ բաներ են ասում, ես հանգիստ լսում եմ այդ բանը ու ոչ մի բան չեմ անում։ Չէ, ցավոք սրտին իմ կյանքի մեջ եմ գա, ես շատ դժվար եմ դառնում այդ բանը, որ իմ մասին բաներ են խոսում, բայց մենք սովորում ենք։ Ես կարող եմ ասել, որ ամեն հավատացյալ, որը ճշմարտության մեջ է գտնվում, ինքը ամբողջ կյանքի մեջ սովորելու process-ի մեջ է գտնվում։ Ու եթե մենք սովորում ենք, ուրեմն մի օր մենք կարող ենք հասնել մեր նպատակին։ Այն նպատակին, որը Աստված դրել է մեզ, եւ մենք անպայման դրան կհասնենք, եթե շարունակենք սովորողներ լինենք։ Եփեսացու 6-րդ գլուխ 12 համար։ Եփեսանը 6-րդ գլուխ 13-ի սիր։ Ու եթե մեր պատերազմը արյունի ու մարմնի հետ չի, այլ իշխանության եւ պետության հետ, այս աշխարհի խավարի աշխարհակալների հետ, անչար հոգիների հետ, որ երկնավորների մեջ են։ Ինչ տարբերություն կա Աստծո եւ չարի դեմ, չարի միջև։ Երկուսն էլ հոգի են, չէ՞։ Բայց մի տարբերություն կա, որ իհարկե բացի դրանից որ մեկը արդար է, մեկը չար է, մեկը լույս է, մեկը խավար, գոյություն ունի այդ բանը, Աստված կարիք չունի մարմնի։ Ասենք, եթե ինչ որ մի բան ուզում անել Աստված, նա կարիք չունի ինչ որ մեկի մեջ մտնի ու նրա միջոցով անի։ Նա կարող է առանց մարդու օգտագործել ինչ որ մի բան անի, ու մենք գիտենք, որ սուրբ գրային ամբողջ էջերի մեջ շատ օրինակներ կա, որտեղ որ Աստված ինքը իրանով մարմին առած գնում էր եւ մարդկանց բաներ էր խոսում, ինչու՞ է, չէ՞, երբ որ Աբրահամը նստած էր կահանութի մեջ եւ երեք հոգի եկան, հրեշտակները եւ այնտեղ գրված է Տերը եւ հրեշտակները, իր այդ երկու հրեշտակները, եւ այդ երեքն էլ ունեին մարմիններ,
ունենք ուրիշի մարմինների մեջ չեն մտա, այսպես հապը մարմին է թերցե, որի միջոցով նրանք գնացին եւ իրաց գործը կատարեցին Սոդոմի եւ Գոմորի մեջ, երբ որ քանդում էին, եւ ամեն ժամանակ երբ որ մենք տեսնում ենք Աստծո գործողության մեջ ինքը Աստված, ամենակարևորը ինքը Աստված մարմին առավ, հատուկ մարմին պատրաստեց, եւ Եբրայեցու թղթի մեջ է գրված, ասում է ես զոհեր չեմ ուզում, այլ մարմին եմ, հատուկ մարմին եմ պատրաստել, այսինքն երբ որ մեր Հիսուս Քրիստոսը ծնվեց, ուրիշի մարմնի մեջ չմտավ, ինքը իր մարմինը ունեցավ, որով իծել է, դեր Արգադի մեջ ծնվեց, բանեղավ, հղիացավ, հետո ծնվեց այս երկրագնդի վրա, 33 եւ կես տարի ապրեց այս կյանքի մեջ, ոչ թե ուրիշի մարմինով, իր մարմինով ունել ինքը, չար այդ հատկությունը չունի, չարը հոգի է ու ինքը առանց մարմնի ոչինչ չի կարող անել, բայց ինքը չի կարող ստեղծել ընջերմի մարմին, ինքը պետք է օգտագործի արդեն ստեղծված մարմինը, որպեսզի իր չար գործը կատարի, ու այդ ստեղծված մարմինը կարող է լինի մեր հակառակորդները, մեր թշնամիները, այսօրվա ֆիզիկական մեր թշնամիները, որոնք որ մեզ վատություն են անում միշտ, եւ կարող են լինել մեր հարազատները միջով, մինչև անգամ մեր հարազատները, ես նորից եմ ուզում հիշեցնել այս մի քանի անգամ պատմելը, առաջին անգամ, երբ որ ես որոշեցի եկեղեցի գնալ, կիրակի օր է, ես հիշում եմ օգոստոս ամիսը, լավ շոգ օր է, եւ ճանապարհին, երբ որ մենք գնում ենք, իմ հանդիպեցին իմ մայրս եւ իմ եղբայրս, փոքր եղբայրը, որոնք որ արդեն ամեն ինչ կապած լցրած են սունգեկի մեջ, գնում էին այս Թբիլիսի ծովը հանգստանալու, լողանալու, եւ իրանք հանդիպեցին մեզ ու ասացին, ուր եմ գնում, ասում են եկեղեցի եմ գնում, ինչ գործում եք, շոկու կարապորը գնակ, ինչ որ միտեղ եկեղեցի եմ, այն մեր գիտեցած եկեղեցի չէ, ինչ որ միա սեկտա եմ գնում, եւ ավելովին գնանք ծով, տեսեք Սատանան ոնց է մոտեկացել, ոնց իմ մերը, իմ հարազատ եղբայրը, բայց իրա Սատանան նա օգտագործեց, որպեսզի մեզ խափանի եկեղեցի գնալու, ու փակ ասո, մենք չլսեցինք նրանց, չնայած ես նորից եմ ասում, այն ժամանակ հին քիչատը մեծացել եմ, երիտասարդ ժամանակ շատ էի սիրում լողանալու, եւ արի չէի գործում գնալու ինչ որտեղ լողանալու, եւ այդ արիթը եղավ այն բանը, որ չար ուզեց հաղթել, բայց չկարողացա, ու երբ ես հարուսված եմ ձեր կյանքի մեջ շատ օրինակներ կարող եք ունենալ, երբ որ ձեր հարազատները, ձեր մոտիկ մարդիկ ինչ որ գայթակղության մեջ են գցել ձեզի, չմտածելով ու երկես հատուկ չանելով, բայց միևնույն ժամանակ մենք գիտենք, որ չարը ոչ մի բան չի թողնա, մինչև անգամ եկեղեցու անդամները, որոնք որ կարող են մեր քույր եղբայրները, ոնց ասում են, կարող ենք ասենք, որ ումից, բայց նրանցից մենք ոչ մի բան չենք կարողանա հարված ստանալ, նրանցից է կարելի հարված ստանալ, չարը օգտագործում է ամեն ինչ, ինչ որ կարող է օգտագործել, եւ շատ անգամ տկար հավատացյալների միջոցով գայթակղություններ է բերում, եւ մենք պետք է գիտենանք, ու մենք սովորենք մեր Հիսուս Քրիստոսին, նայեք, երբ որ մեր Հիսուս Քրիստոսը Քրիստոսին բռնեցին եւ խաչեցին, դուք գիտեք, որ նրանք խաչեցին ռոմեացիների ձեռքով, բայց ռոմեացիները չէին, որ նրանց խաչեցին, այլ իրենք հրեաները խաչեցին նրան, քանի որ ռոմեացիները, դուք գիտեք, Պիլատոսը ամեն ինչ անում էր, որպեսզի Հիսուս Քրիստոսին թողներ, բայց հրեաները կապրեցին իրենց գաղապարները վրա, ասացին, ոչ խաչի, ու նաև պատկերացրեք խաչի վրա դամված Քրիստոս, ցավերի մեջ տարված, ու ինքը տեսնում էր մարդկանց առած գործողությունները, գիտեք, պատկերացրեք, որ մարդը ինչ որ մի լավություն արի շատ մարդկանց, ու ամեն մեկին գիտեք, սրան ինչ արի, նրան ինչ արի, նրան ինչ արի, ու փոխանակ շնորհակալություն հայտնելու գալիս են քեզ ծառում են, դու պատկերացրու ինչ վիճակի մեջ կես, քե դու նրանցից ոչ փող ես ուզում, ոչ ինչ որ միատ պարկ ես ուզում, դու միայն ուզում ես, որ մարդիկ շնորհակալ են քո հանդեպ, եւ վատություն չանեն քեզի, ու իրան փոխանակ շնորհակալություն ասեն քեզի, նրանք վատություն են անում, Մատթեոսի ավետարանում այսպեսի երանելի խոսքեր է գրված, գիտեք ինչի եմ ասում երանելի, երանելի դրանա, որ մեզ օրինակ է ծառայում, որ մենք կարողանանք հասկանալ, որ մեր գրիվը մարդկանց հետ չի, արյունի ու մարմնի հետ չի, մեր գրիվը չարի դեմ է, որ գտնվում է արյունի ու մարմնին ունեցող մարդկանց մեջ, և երբ որ մենք կռվում ենք, մենք կարող ենք համոզված լինել, որ եթե մենք մարդկանց ենք հաղթում, ուրեմն մենք ուրախացում ենք չարին, եթե մենք մարդկանց հետևը կանգնած անձնավորության ենք հաղթում, ուրեմն
մենք արտում ենք ճարել։ Մատթեոսի 27-րդ գլխի 36-42 համարը։ Խնդրում եմ շատ լսեցեք Մատթեոս 27-րդ գլխի 39-42 հեսեքի։ Եվ անցնող դարձունները հայհոյում են նրան, իրենց գլուխները շարժելով եւ ասում են. Ով տաճար քանդող եւ երեք օրում շինող ազատիր քեզ, եթե Աստուորդի ես, իջի խաչիցը։ Այնպես են քաղաքապետներն եւ ցարը անում եւ դպիրները եւ ցերերի հետ ասում են. ուրիշներին ազատեց, ինքը իրան չի կարող ազատել։ Թե որ Իսրայելի թագավորը իջնի հիմա խաչիցը, եւ կհավատան դրան։ Հետաքրքիր է, չէ՞, դուք ոնց եք պատկերացնում այս եւ անցող դարձող մարդիկ։ Մարդկաց մեջ է կայն մարդիկ, որոնք որ Հիսուս Քրիստոսին կողմից բժշկված են, կամ նրա կողմից կերակրված են, կամ նրա կողմից խրատ ստացած են, կայն մարդիկ, ես համոզված եմ, որ կայն։ Երախտապարտ լինելը շատ դժվար բան է։ Երախտամոտ լինելը շատ հեշտ բան է, քանի որ երախտամոլությունը չարից է դուրս գալու։ Երբ որ մեկը քեզի լավությունը անում, երախտամոլ խոսքը, հայկական խոսքը, որ մեկը լավությունը անում, փոխանակ նրան շնորհակալություն այդպես վատություն ես անում նրան։ Այսինքն նրա լավության դեմ վատություն ես անում։ Եվ մեր Հիսուս Քրիստոսը այդ ցավալի վիճակը կրեց իր վրա, երբ որ ինքը մարդկանց համար մեռնում էր, նրանց ոգևոր ազատության համար մեռնում էր, այն մի կողմ թողնել բոլոր այն հրաշքները, ինչ որ կատարեց Քրիստոսը, այս րոպե ինքը մեռնում էր մարդկանց հավիտենական կորստից ազատելու համար, որ յուրաքանչյուր մարդ, ով որ գլուխները շարժում էր ու ծաղրում էր ու թքում էր նրա վրա, նրանք բոլորը պետք է հասկանային, որ Քրիստոսի տեղը իրանք պետք է ելնեին խաչի վրա, բայց քանի որ Քրիստոս ինքը վերցրեց իր վրա, նայեք, Քրիստոս կարող էր ասել, հայր, սրանք արժանի մարդիկ չեն, ես սրանց համար ինչքան լավություն արեց, ես կար 3 եւ կես տարի տանջվեցի, չարչվեցի, քաղաքից քաղաք, գյուղ, գնացի, մարդկանց օգնեցի, բժշկեցի, մեռնեից հարություն տվեցի, կերակրեցի եւ խրատեցի, բայց փոխանակ սրանք շնորհակալություն հայտնել, ինձ վերցրեցի ու խաչեցի։ Նայեք ինչ է ասում մերդ Հիսուս Քրիստոս։ Ուկասի 23 եւ գլուխ ես համոզված եմ, որ բոլորիս համար շատ հայտի համարը, 34 համարը, Լուկա 23 եւ գլավա 34-ի։ Եվ Հիսուսը ասեց, հայր, թողի նրան, որովհետև չգիտեն, թե ինչ են անում, չգիտեն, թե ինչ են անում։ Դուք գիտեք, որ այսօր ոգերը մեր հասցեին չարություն են անում, թե ֆիզիկական, թե բարոյական, երբ որ մեր հասցեին զարպարտություններ են անում, կամ մեզ բատություն են անում ֆիզիկական, որ մեզ կծեն ֆիզիկապես, կացում են փողի միջոցով, ուրիշ շատ բաներ, որոնք կատարում ես կյանքի մեջ, դուք կարծում եք, որ նրանք ոգեր այդ բանը անում են, հասկանում են։ Եթե իրանք հասկանային, ինչ կարող է բերել այդ իրանց չարությունը, իրանք միանգամից կկանգնեն Աստծո առաջուկը ապաշխարեն, բայց քանի որ նրանք չարով լցված, տեղի են տվել չարին, մենք ոչ թե նրանց պետք է ոչնչացնենք, նորից եմ ասում, ինչի Աստված մեզ չի տալիս զենք, որպեսզի մենք գնանք ամեն անավատ մարդուն սպանենք, որպեսզի նրանք վերանան ու մեզի չարություն չանեն, ու աշխարհը չարության մեջ չգցեն։ Չէ՞ որ ես ամեն ինչ, ինչ որ կատարում է, չարության պատճառով, մեղքի պատճառով, որ մարդիկ թաղված են մեղքի մեջ։ Մեկ էլ վերցնենք զենքերը, ոչ չասնենք այդ մարդկան։ Ոչ, Աստված գիտե, որ ոչ թե մարդն է մեղավոր, չնայած մարդներ ա մեղավոր, որ տեղի է տալի չարում, բայց մարդը մարիոնետկա է չարի ձեռքի, որ նա ինքը անում է այն, ինչ որ չի հասկանում, որ տերը տեսավ այդ րոպեին, տեր տեսավ այն մարդիկ, որոնք որ գլուխները շարժում են, քիչ առաջ մենք կարդացին, որոնք որ ծաղրում են, որոնք որ թքում են, որոնք որ տարբեր հայհոյանք են անում, նրանք իրենք չեն հասկանում ինչ են անում, դրա համար տերը ասեց, հայր, թողի նրանց, որտեղ նրանք չեն հասկանում ինչ են անում։ Եպես ասեց 6-րդ գլուխ 13 համարը, Եփեսիանոս 6 գլուխ 13 համարը։ Գիտեք, երբ որ Աստված մեզ հետ խոսում է, ինչքան բաներ կա, որ մենք մեր կյանքի մեջ մտածելու բան ունենք, քանի որ մենք արդեն հասկացանք, որ ֆիզիկական զենքերը ոչ մի օգուտ չի բերում մեզ, մենք հաղթված ենք, երբ որ ֆիզիկական զենքերով, երբ որ մեր չար անունների դեմ չարությունով ենք հակառակ կենում, մեզի հայհոյեցին, մենք էլ հայհոյեցինք, մեզ խփեցին, մենք ծեծեցին, մինչև անգամ սպանեցին, դրանով մենք ոչ մի հաղթանակ չենք ունենա։ Բողոս հավաքերը սուրբ հոգով լցված, ես մի անգամ հիշեցնում եմ ձեզ,
սրա համար, ուշադրեք ասեցի, սրա համար Աստուծո պարազենությունը առել, որ կարող լինեք հակառակ կենալ չարության օրը եւ ամենը կատարելով հաստատ կանել։ Չարության օրը, այսօր չարության օրը։ Այսօր չարը ամեն ձևով ուզում է որպեսի մեզ կացի։ Եվ ես հիվանդությունը որոնք կարող է կարող է չէ ըստ պրոգնոզի, ոնց որ մարդիկ ասում են, որ ավելի ու ավելի կշատանա։ Չի փակսի, ավելի կշատանա, ու ինչպես շատերը ասում են, բախցնելով մարդկանցը, միլիոնավոր մարդիկ, տասնյակ միլիոնավոր մարդիկ կհիվանդանան այս հիվանդությունը ու կմեռնեն, մենք լսում ենք, չէ՞ դա ամեն ինչ։ Այդ մենք խուլ չենք, ամենքներով լսում ենք մեր եւ սկսում ենք անալիզ անել, ինչ անենք։ Ինչ անենք, այս բանը անխուսափելի է, մեզանից չի կախված, մենք չենք ուզում, որ կարանավերոս ունենա, ինքը գալիս է մեր ընտանիքների մեջ, մեր հարազատների մեջ ու մեր մեջ ու իր ավելիջ գործը կատարում է, ինչ անենք, Տերը ասում է, իրավական միջոցով, ուրեմն սպառազինեք սպառազինությունը, որ կարողանաք հակառակ կենալ ճարի օրում, այս ժամանակ, երբ որ մենք դժվարության մեջ ենք գտնվում, այս ամբողջ երկրամունդը ասեցման, գիտեք, մեր սերունդը չի տես այս բան։ Ճիշտ է, ասում են, որ 1900 թվականներին սկզբներին կար մի հատ իսպանկա հիվանդություն, որն որ միլիոնավոր մարդկանց կյանքը զրկեց, մեկ էլ ժամանակ չկային։ Միջին անգամ մեր ծնողները չկային այն ժամանակ։ Պապերը, որոնք կային, շատերը իրաց պապերին չեն տեսել կամ թե չէ, ես իմ պապերը փոքր են եղել, չեն հասկացել, բայց մեր սերունդի ժամանակ այսպիսի աղետ չի եղել ոչ մի անգամ, ոչ խոլերա, ոչ վարած, ես իմ տարբեր բանը, տիֆա, ինչքան տեսակի հիվանդություններ կա, մենք չենք տեսել մեր սերունդը, ու այսօր Աստված մեզ կանգնեցրեց մի կարևոր ընտրության առաջ է։ Ինչ անենք, երբ որ աշխարհը այսպեսի վիճակի մեջ է գտնվում։ Ինչ անենք, որպեսզի կարողանան հակառակվել։ Այն ամենը, ինչ որ կատարվել էր առաջ, թողնենք առաջ, այսօր մենք կանգնած ենք այդ հարցի առաջ։ Աստված ասում է. Աստուծո պարազենությունը հանգեք։ Որ կարողանաք այդ չար ժամանակներում կայուն մնալ։ Զդժվարա չէ։ Ոս ավակերը, երբ որ նորից եմ ասում, երբ որ գնում եմ տարբեր տեղեր, նրա մասին տարբեր բաներ եմ ասում, ընդրում եմ ուշադիր ասեցեք ինչ է ասում նա 10-րդ գլուխ, երկրորդ կրոնթացած 10-րդ գլուխի, մենք կարդանք 3-4 համարներով, Տարուհի Կորինթիում 10-րդ գլուխ, 3-4 ստիխի, շատ ուժեղ խոսքեր են ասել, որովհետև թե մարմնով են վարվում, մարմնի մեջ են գտնում, մենք հոգի չենք, մարմնի մեջ են գտնում և բնական է, երբ որ ես գնում եմ, բաներ եմ անում, ես մարմնի մեջ եմ անում այդ բանը, թե մարմնով են վարում, բայց մարմնավորապես չենք զինվորություն անում, որովհետև մեր զինվորությունը, զինվորության զենքերը մարմնավոր չէ, այլ Աստծո, խնդրում եմ հայկական խոսքը այստեղ, որ մի քիչ դժվար հասկանալի է, որովհետև մեր զինվորության զենքերը մարմնավոր չէ, այլ Աստծո զորավոր, ստորակետ, բերդեր քանդելու, խորհուրդներ են քանդում։ Այսինքն, այն ինչ որ հնարավոր է, որ ես քիչ առաջ ասեցի, որ Պողոս Արաքելը տեսում էր այն հաջողությունը, որ հռոմեացին ունեին իրենց զինվորների միջոցով, որ նրանք լավ էկիպիրովկա ունեին ու ամեն ինչ տեղը տեղին էր, Պողոս Արաքելը ասում էր, մեր զենքը, թուրն ու զրա ու այդ վահանը չի, որ մենք գլխին սաղավատը դրած կարող ու ձերետ կարվել, մեր զենքը դա չի։ Թե ուզում եմ մենք մարմնավոր ենք կրվում, ֆիզիկապես ենք կրվում, մեր պատերազմը զորավոր, պատերազմը հոգու համար։ Նորից, որովհետև մեր զինվորության զենքերը մարմնավոր չէ, այլ Աստծո զորավոր, որն որ կարող է բերդեր քանդել, որն որ կարող է խորհուրդներ քանդել։ Ինչքան է եղել, երբ որ մարդը հակառակ կենալով Աստծո զորությունով կարողացել է հաղթող դուրս գալ, ինչքան է եղել ձեր կյանքի մեջ, երբ որ ինչ որ մեկը ձեզ ուզեցել է բանականություն անել ու կարող է շատ անգամ արել ու երբ որ դուք չեք հակառակվել նրան չարի դեմ չարով, տեսել եք, որ այն մարդը հաղթվել է, ու ինչքան վատ է եղել, երբ որ մենք կռվել ենք մեր ուզած ձևով, գնացել ենք և ուզեցել ենք այդ մարդու ժողովրդական խոսքը, կրել ենք այս խոսքի համար, պորտը տեղը դրել,
Գնացել եմ նրան ասելով այն ինչ նրա մասին մտածել եմ։ Դու ես ես, դու ել ես, դու լավ մարդ ես։ Ու ինչ ենք ստացել դրանում։ Թշնամություն ավելացել։ Մենք հաղթված ենք եղել այդ րոպեին, երբ որ մենք գնացել ենք չարի զենքերով կռվելու չարի դեմ։ Ոնց կարող է մեկը կռվել ինչ որ մեկի հետ, որից շատ թույլ է, ու վերցնել նրա զենքը։ Այ վերցրեք, պատկերացրեք մի հատ ուժեղ, համաշխարհային չեմպիոն, մի հատ բոքսեր, ես էլ վերցրել եմ այդ բոքսի պերճատկեքը հագնել, բերանս դրեմ եմ, ինչ որ դրում եմ բերանը, հագուստ ունենով, գնամ ու սկսեմ կարողել, ես կարող եմ այդ պերճատկեքով նրան հաղթել, մեր մի հատ խպի ինձ եմ ինձ ոչինչ չի մնա, բոլորս նա գիտեք, զորավոր թշնամու դեմ, ավելի զորավոր անձնավորության ուժով պետք է կարվել։ Բայց երբ որ մենք կռվում ենք այդ զորավոր թշնամու դեմ, իր ձեռքով մենք հաղթված ենք և մենք ոչ մի բան չենք կարող անել։ Պողոս Առաքելը ասում է, մենք չնայած մարմնով ենք գալիս, ու կարծես թե մարմնով ենք կռվում, ֆիզիկական մարմնով, բայց մենք մարմնավոր ձեռքեր չենք օգտագործում։ Չնայած որ ես կարող եմ, ով ասում որ հավատացյալ դառնալով իմ բարապաշարը հայրենիքի մեջ, անեծքի մեջ լրիվ վերանում է։ Չէ, այն ես մոռացել եմ, ոնց կարող եմ հայրենիք կամ անեծք, կամ ես ուժ չունեմ, որ ինչ-որ մեկին խփեմ։ Բայց դա կոգնի թե չէ, ամեն ճշմարիտ հավատացյալը գիտե որ այդպիսի ձեռքով հաղթել չարի հնարավոր չի։ Դու կարող ես այդ մարդուն հաղթես, ով ջարդություն անում, բայց դրանով դու արդեն պարտություն կարեցիր, որտեղ չարը ուրախանում է այդ գործով։ Ինչ է խորհուրդ տալի մեր ամենակարող Աստված իր Առաքյալի միջոցով։ Մենք դրա մասին խոսացել ենք, ուզում եմ մի անգամ էլ կրկնել ու դրանից հետո կվերջացնենք, բայց մտածելու բան ունենանք մեր կյանքի մեջ, թե ինչքանով կարևոր է, որպեսզի մենք հնազանդվենք Աստծո խոսքին, ուշադրի ասեցեք, մենք հնազանդության մասին ենք խոսում, հնազանդվենք Աստծո խոսքին ու վերցնենք այն, ինչ որ Աստված է տալի մեզ, ու չանենք այն, ինչ որ մենք ենք կարծում, որ դա ճիշտ է։ Տեսեք ինչ է ասում Եփեսացուց 5-րդ գլուխ 15-16 համարով։ Եվիսյանը 5-ը գլավա, 15-16 սիխի, Աստված նորից մեզ նահություն է տալի մտածելու։ Արդ նայեցեք, թե ինչպես զգուշության վարվեք, ոչ թե ինչպես անխելքներ, այլ ինչպես իմաստուններ, գտնեցեք ժամանակը, որ օրերը չարը։ Ես մի հատ հայտարարություն լսեցի եղբայրներից մեկը, որ նրան հարգում եմ որպես զորավոր անձնավորություն, ու գիտեք ինքը ինչ խորհուրդ տվեցել, ես որ կարող եմ մեզանից յուրաքանչյուր խորհուրդ տալ։ Այսօր այն ժամանակն է, երբ որ մարդիկ չեն կարող ասել, այն ժամանակ չունեն, որովհետև երեխեք ես դպրոց են գնում, սաղ է, երեխեքի հետ պարապում են, աշխատանքի են գնում, ժամանակ չունեմ, հոգնած ջարդված գալիս եմ տուն, ու էլ այդքան ուշ չունեմ, որ նստեմ Աստծոս կարդամ, այսօր այս բոլոր, ձեր ասում եմ, պատճառները Աստված կարծես թե մի քիչ վերացրեց, ոչ երեխեքն են դպրոց գնում, ոչ շատերը աշխատում են, ոչ էլ հոգնած են մարդիկ, քանի որ եթե տունը ինչ-որ փոքր գործ արեցին, դրանով չես կարող հոգնես, ու այսօր իսկական ելույթ է, ով որ ճշմարտության մեջ է, ով որ չէ, ով որ այս գիրքը և աղոթքը իր կյանքի նշանակությունը դարձնելով, ինքը օգտագործում է ժամանակը գիրք արտալով Աստծո խոսքի մեջ աճելով և աղոթք անելով։ Հիմա անպատճառ չէ, որ մենք հայտարարենք աղոթքի ժամ, անպատճառ չէ, հայտարարենք ծովապահություն կամ որևէ մի աղոթքի հայտարարություն, որպեսզի մենք լսենք ու ասենք, հա, այս օրը, այս ժամը ես պետք է աղոթք անեմ։ Չէ, մենք ունենք մեր անձնական աղոթքները, որոնք այսօր ավելի պետք է թեժացնենք, որի հնարավորությունը մենք այսօր ունենք, գիրք կարդանք, աղոթքի մեջ Աստծո խոսքը ուսումնասիրենք, ժամանակ ունենք, այսօր համարյա բոլորը տունը ունեն համակարգիչներ և համացանց, ինտերնետ և կոմպյուտեր, համարյա բոլորը ունենք, եթե որևիցե մեկը չունի համակարգիչ, այս կոմպյուտեր, ունի iPhone-ներ, ես հազար տեսակի բաներ, տելեֆոններ, որոնք հնարավորություն կամ մտնելու ինտերնետ ու այնտեղից լսելու քարոզները։ Ես կարող եմ մտնել ինտերնետ տարբեր բաների մեջ, տարբեր գաղափարները, կինոներ նայեմ, ես ինչ-որ ուրիշ բաներ նայեմ, որ իմ կյանքի մեջ դա կամ պետք չէ։ Եվ ես կարող եմ Աստծո խոսքին, մի չեմ ասում, որ օր արոտից իրգուն լսեք, կարոզներ լսեք, բայց առիթ չկործնել,
աստուքոս կորցունացիրեն, սա այն ժամանակն է։ Եվ հավատացյալները, որոնք որ իրենց ընտանիքների մեջ ունեն անհավատ մարդիկ, իրանք պետք է օրինակ տեսնան, այդ անհավատ մարդիկ օրինակ տեսնան, ես իրականում արի չեմ կորցնում, որ Աստված տվել է այս հնարավորությունը, ես գիրք եմ կարդում, աղոթք եմ անում եւ աստուքոս եմ ասում։ Ու այն ժամանակ դերը կորչնի բոլորից, եւ ես լրաց եմ ուզում դիմել այդ մարդկանց, որոնք որ այսօր եկեղեցի չկան, չկարողացան գալ, որպեսզի ամեն մեկը, սիրելի ուր եղբայրներ, սիրելի բարեկամներ, ամեն մեկը մտածեք ձեր կյանքի մասին։ Այսօր հնարավորություն է, որպեսզի մենք կարողանանք միասնական ուժ ունենալ չարի դեմ։ Եթե այսօր մենք այդ առիթը չօգտագործենք, վաղ ես չգիտեմ ասված էլ կտամ ես այդպեսի առիթը, չէ, բայց այսօր մենք պետք է այդ առիթը օգտագործենք, որպեսզի կարողանանք կարողել։ Ուրեմն աղոթք անենք մենք ամեն անգամ աղոթքի մեջ մնալով, Աստուքի խոսքի մեջ խորանանք, նորից են նորից ուսումնասիրենք Աստուքի խոսքը, հակնենք այն սպառազինությունը, որը Պողոս Արաքյալը անվանում է Աստուքի սպառազինություն, որ կարողանանք չար ժամանակներում կայուն գնալ ու Աստուքի զորությունը կարվել հաղթելով հավատարական կյանքը մտնել։ Դե թող բոլորը շոշին, թող միշտ պարավորվի հիմա եւ հավիտյան սովետից ամեն ինչ։ Եկեք բոլորս հետքի կանգնենք, աղոթ կանենք, Տիրոջ զորությունը խնդրենք, որովհետև Տերը ինքը ասաց, դուք զորացեք Տերովը եւ նրա զորության կարողությունը, ինքն է խորհուրդ տալի, ու եթե մենք խնդրենք Աստվածանից ու ասենք, Տեր զորացրու մեզ, միթե Աստված ասի չէ, իհարկե ասի այո, բայց Աստված պատրաստ սպասում է, որպեսզի մենք ինքներս մեր գաղափարներով, մեր մտքերով ոտիկանանք Աստծո առաջ ու խնդրենք, Տեր խնդրում է օգնի ինձ։ Առանցապես այս ժամանակները, երբ որ ամբողջ աշխարհը փորձության մեջ է գտնվում, որպեսզի մենք կարողանանք կայուն մնալ Աստծո խոսքի մեջ, չընդունել Աստծո խոսքից եւ կարողանանք այն ուրախությունը ունենալ, որը սկսում է սկյակի մեջ եւ չի վերջանում երբեք։ Աղոթք եմ եկեք։ Սիրելի Հայր, շնորհակալենք։ Շնորհակալենք, որ քո ուրախությունը մեր մեջ է դեր։ Շնորհակալենք, որ այս դժվար ժամանակի որ ամբողջ աշխարհը այսպիսի դժվարության մեջ է գտնվում, որ չարը փորձում է մեր հավատքը։ Եվ որ ամեն ձևով մենք կանգնած ենք այնպիսի հարցի առաջ, մնալ թե չմնալ, գալ թե չգալ, աղոթք անել թե չանել, ուսումնասիրել քո խոսքը թե չէ, այս դժվար ժամանակներում մենք խնդրում ենք քեզանից զորացրու քո զորությունը Տերը, եւ քո զորության կարողությունը, ինչպես մենք քիչ առաջ խոսացինք դրա մասին, որպեսզի մենք զորացած լինելով կարողանանք ճիշտ պատերազմ ունենալ, այն պատերազմը, որը Պողոս Արաքյալը բարի պատերազմ է համարում, եւ այն պատերազմը, որը այս ժամանակակից պատերազմների հետ ոչ մի կապ չունի, որն որ զինված մարդիկ իրար սպանում, իրար կոտորում են, բայց մենք պետք է գիտենանք, որ մեր պատերազմը այս ֆիզիկական մարդկանց հետ չի, այլ այն չար ուժերի մեջ հետ է, որոնք որ այդ մարդկանց մեջ են գտնվում, եւ մենք պետք է զգուշ լինենք, ինչքան պետք է զգուշ եղենք, որպեսզի պատերազմելով չարեգենք, չվնասենք մարդկանց, որոնց միջոցով չարը մեզ չարություն է անում, որոնց միջոցով Աստուքի խոսքը է խափանում շատ անգամ, որոնց միջոցով շատ չարություններ է կատարվում, եւ առանձնապես սիրելի Հայր, քո զավակների հանդեպ, բայց մենք պետք է գիտենանք Տեր, որ մեր պատերազմը չարի դեմ է, մենք պետք է նրան կարողանանք նայել կարողանանք, մենք պետք է նրան հաղթել, եւ դրա համար մենք գիտենք, որ մեր ուժերով, մեր մտքով, մեր կարողությունով մենք ոչ մի բան չենք կարող ներառել, մենք կարող ենք միայն քեզանով անել, քո զորությունով, եւ այս ժամանակ խնդրում եմ աղաչում եմ Տեր, օգնի մեզի, օգնի որ քո զորությունով զորանանք մենք, քո զորության կարողությունով որ մենք կարողանանք կարողել ու հաղթել, ու միշտ առավել քո սուրբ եւ անարատ անձը, որ դու եւ միայն դու ես առաջանի ես Պարքի Տատուի երկրապագության։ Այս ամենը խնդրում ենք քեզանից, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։